Պատրաստ ենք միասին մեր սրճարանի ծրագիրը, որը կտևի մեկ շաբաթ։ Ես մեր հյուրերի հետ կպատրաստեմ 7 օր շարունակ տարբեր ուտեստներ, կշփվենք միասին, կփորձենք Հայաստանում, եվրոպական տարբեր երկրների կերակուրներ պատրաստել։ Այսօրվա մեր առաջի կերակուրը, որը կպատրաստենք, դա իտալական ռիզոտո է, բանջարեղենով։ Ցանկացողների համար կավելացնենք ծովախեցգետին, ըստ ցանկության, կամ ոմանք, որ կցանկանան միայն բանջարեղենային ուտեստ ուտել, վերջում կավելացնենք չերի լոլիկ, որը կհամեմվի բազիլիկումով և ռոզմարինով, ունի շատ յուրահատուկ ու հետաքրքիր համ։ Պատրաստելու համար կխնդրեմ 2 հոգի ինձ օգնեն։ Ռիզոտոն ինքը հատուկ բրինձի տեսակ է, ինքը կլոր բրինձ է, ճիշտ եփելու ժամանակ ինքը պահպանում է իր տեսակը, իր ինքը շատ փայլուն, մի փոքր ալդենտ է, այսինքն երբ որ մատիրան ուտում է, զգում է իրան։ Էփելու հետաքրքրությունը նրանումն է, որ մարդ կարանա իրան ստանա իր ամբողջական վիճակը, այսինքն բրինձը չփչացնի, դրա համար գոյություն ունի հատուկ ռիզոտոյի խառնելու փայտիկ, որը ունի սուրանկյուն։ Սուրանկյունը նրա համար է, որ կացայի ամբողջ կողքերից կարանաք դուք իրան խառնել, ավելացնելով բուլյոնը, նախորոք պատրաստած, ինքը բանջարեղենային բուլյոն է, որը պատրաստում է բանջարեղենից, և ես նրան պատրաստում եմ ոչ միայն բանջարեղենով, այլ թեթև հավով էլ, ինքը համ հավի բանջարեղենի խառնուրդ արգանակի։ Սկսենք պատրաստելը, ընթացիկ կբացատրեմ ավելի մանրամասն ռիզոտոյի մասին։ Մենք նրան պատրաստելու համար մեզ հարկավոր է առաջնահերթ սող շալոտ տեսակի, մենք մեր ձեռքերը կմաքրենք, ձեռնոցով չենք աշխատում, որտեղ իմ կարծիքով համեղ ուտեստը ամեն խոհարարի կողմից տարբեր ձև է ստացվում, որտեղ ամեն խոհարար ունի իր պատրաստելու համնու հոտը, հետո վտանգավոր է կտրտել ձեռնոցով, կարանք մեզ վնասենք։ Սող կտրտելուն ծանոթանանք միասին, կիսում ենք, մախում երկու մասի ենք բաժանում, որից հետո ես տանում ենք դեպի հետև, հետևի մասիրը, և ես պետք այսենց, ես տեղից իրան բարակ այսենց հտորներ ենք անում, մինչև վերջ չէ, մի քիչ թողում եք, որ կարանակ եկեք, ես ձեզ ուրիշ դանակ տամ, սա ձեզ ավելի հարմար կլինի, նա շատ մեծ է։ Իրան շատ մանր պետք է կտրատենք, ես հիմա մի քիչ արագ կտրատեմ, հետո որ ձեզ հասցնեմ օգնեմ, հետո մատերը ծալում եք դեպի ներս, և իրան կտրատելուց մատերով ուղորդում եք։ Կրակը պետք է թուլացնենք հետո, երբ որ արդեն կավելացնենք արգանակը, կրնել վերցնեմ, ատ բավական ասախը, հիմա կանցնենք, խառնում ենք երկու տեսակի սոտ, կարմի շալոտ և սպիտակ սող, այսա փայլուն տեսք է ստանում, սոխը երբ որ պատրաստ է լինում, ինքը փայլ է ստանում, կավելացնենք բրինձը, ինքը արդեն լվացած պատրաստ մաքուր բրինձը, բրինձը պետք է մի քիչ տապակել, որ ինքը ամրանա ավելի,
հետագայում արգանակը ավելացնելու ժամանակ, որ նա շուտ չփափկի, ունենա իր կարծրությունը մի փոքր։ Ռիզոտոն եփումը խառնելով իրան պետք է անընդհատ կավելացնենք մի փոքր կարակ նախորոք։ Դա այսօր ամենաճանաչվածը դա ռիզոտո ֆունգին է, սնկով ռիզոտոն է, բայց չկա ինչ-որ սահմաններ ռիզոտոն պատրաստելու համար։ Ինքը շատ հետաքրքիր պատրաստման եղանակներ ունի, կարող է յուրաքանչյուր մարդ իր ցանկացած ընտրած մթերքով պատրաստել, մսային, ձկնային, շատ համովաստացում, ծովային ցնկով, մարսկի, գրիբիշկի։ Հեզեր տա մի փոքր աշխատանք, հա, կարելի է, կտրատեք ինձ համար մի քիչ գազար, չէ, կիսում ենք իրան, սկզբնական, հետո քառատում ենք, որից հետո, բարակ, մեր բրինձը արդեն պատրաստ է, կարող ենք ավելացնել մեր արգանակները։ Ռիզոտոն շատ պետք է ուշադիր լինել, երբ որ ավելացնում ենք արգանակը, ինքը պետք չի, որ սկզբից շատ լինի, որովհետև համով ռիզոտոն ստացվում է այն ժամանակ, երբ որ արգանակը ավելացնում ենք քիչ-քիչ, գոլորշիացնում ենք, բրինձը արգանակից վերցնում է համը ու սկսում է փքվել։ Սկսենք գազարից, նա ավելի երկար ժամանակ է պահանջում պատրաստ լինելու համար, ավելացնենք բրոկոլին, ցուկինին, ավելացնենք սունկը և գունավոր բիբարը և կտեղափոխենք մեր բանջարեղենը ռիզոտոյի մեջ։ Ավելացնենք վերջում ավարտից առաջ մի փոքր գինի, նա տալիս է յուրահատուկ համ, հիմա կտանք մենք նրան 3 րոպե հանգստի ժամանակ, ամենք ունենք այստեղ, ունենք, մեկ կարանք նաև ավելացնել մեր ռիզոտոյին ծովախեց գետին, ինքը լավ համադրվում է բանջարեղենային ռիզոտոյի հետ, ես տանում է շատ յուրահատուկ համ, ու մեր ձեցից կտան, ոնց ենք մենք նրան պատրաստում։ Ծովախեց գետինը նրան մեջքի մասից կբացենք, ընդեղ անելու ոչ մի բան չկա, մենք նրան չենք համեմում, մեր ռիզոտոն միասին պատրաստած, սակայն ես ձեզ համար ամբողջովին ավելացնենք ծովախեց գետինը, կստանանք այսպիսի հրաշալի ուտեստ։ Սա ձերն է, շնորհակալ եմ ձեզ օգնելու համար, ձեզ բարի ախորժակ։